Ողջույն եւ բարի գալուստ 24-րդ դཟի տաղավար, եթերում հարցազրույցն են Եմելյուն ցեղակրոն գուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանը, պարոն Հարությունյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Հարությունյան, 3 բանակի տոններ եւ ցույց տվեք միջով զրույցին բուն զրույցին հասնել շնորհավորել։ Այս տոնի արտիպ։ Հիմա բանակի վերաբերյալ քննարկումները բավականին ակտուալ են եֆ արդիական որովհետեւ Պարթոսյանից հետո ոնց որ է ստոնը մի տեսակ խամրել է բանակի օգոցամ բավականին մեծ քնադատական ալիք կա մարտիկացումը փաստորեն մենք տարիներ է տասնամյակներ շառունակ բանակ չենք ունեցել, բանակ չենք ստեղծել, դա ողակ եղել է գնացել, կտանքնեն, ենդա, չեն, մի տարածություն, կոռումպացված տարածություն, որտեղ մեր երեխաները գնացել եւ կտանքն են ընթարկվել նորմալ կրթություն չստացել։ Մի խոսքով այսպիսի տրամաբան տրամադրություններ են գեներացվում եւ այն համատեքստում որ բոլորովին վերջերս ողբերգական դեպք եղավ եւ մեր 15 զինծառայողներ զոհվեցին հրդեհի պատճառով։ Ընտրեմ։ Ճիշտն ասած ոչ մի բանագիտոն ու իմ համար եթե սա պատերազմից հետո այլևս որևէ տոն չեմ կարող զգան տոն ու ոչ միայն չեմ կարող այլ ունենակ նոր տարվա նոր տարվա ասենք ամսի 31-ից բрни երաւս է անջատեցի ասի միջև հունվարի 13-ը դաժե 5 նոր տարվա բանով այդ հոկե ասի անջատած բանը հիմնականում անջատում էի ասիք է ուզեմ ասեմ լինի նոր տարին թե լինի բանակի տոնը բան սա պետական կարևոր տոներից է տոնա տոնական ասացած ողջ միանչում է, այլ դեպրեսիա իմ համար ամեն նման շիշարժյան առիթ։ Որտեւ այդ ամեն ինչը ասենք արժի համակարգի, հիմա ես կխոսամ արժի համակարգի մասին ու ասեմ որոշել եմ որ անընդհատ խոսամ արժի համակարգի մասին, ինչքան էլ ճիշտ է, դա չկարևորի կամ անտարբեր լինի, ուրիշ բանի մասին ես գտնում եմ իմ համալգոնը անիմաստ, որ ես ուրիշ բանի մասին խոսամ նույնիսկ եւ բանակի որտեւ ես կարծում եմ որ հասարակությունը ինք իր դեգրադացված արժի համակարգով մեծանում է եւ ասենք ընդգրկվում է բոլոր ոլորտները լինի դա բանակում լինի դա արտաքին գործերի նախարարությունում լինի դա քրթական համակարգ որտեղ ուզում ալինի եթե մարդը ձեւավորվում ա մանկապարտեզից դեգրադացված արժի համակարգով բնականան նրա տված արդյունքը գործունեության, ասենք, արդյունքը. էլի լինելու է տապալված, ըստ էությության։ Համար հիմա ես բավշտ եմ չեմ խոսափում բանկի մասին խոսալ։ Բանավանդ նախինում որ բանկը էլի այդ թերությունները տեսնում էին, բայց բանկը հաղթած էր, ասում էին իր դելա, բայց հիմա ի վերջո կարևորը բանկը չի, կարևորը սերումներն են։ Ես ու միշտ են որ դուք էլ եք սերտորեն կապած եղել այդ կառույցի հետ, բանկի։ Իսկ ես միცა կամավորական ժողատների բանի վախտերով, հա, բայց ո՞ն է, դե Վազգեն Սարգսյանը ինքը աստեյուսյան լավ բատ խնդիրներ է լուծեց, ասենք Ղարաբաղի բանի, այդ գործող իշխանությունները։ Բայց ո՞ն է, ա, տարիում տարվա վրա, հա, Գալիսեինքեն համաձայնություն, որ նոր Սերունդը դասիրակվում, ասենք մեր սերունդը սովետում է դասիրակվել, ու սխալները կա, բայց նաև լավ մոմենտները կա արժի համակարգը։ ասենք ես հակասովետական եմ, բայց ո՞ն է սովետի դասիրակությունը ասենք իբր ազդում էր ընդհանրենք այնտեղ ընդ բանկար, չէ՞, մոեսև կար լոջիկ։ Ասք իսկական մարդու մասին, թե ի՞նչտես միապ բաներ, ասենք կարթում ենք։ Պետ է ուզում ասեմ, այդ հայնասիրության, բանի նվիր, արժի համակարգը ի վերջո սովետները քարոզում։ Ինքը իրա համար, բայց մենք ասենք դա յուրացրեցինք որպես ազգային կամ ազգայնական դի귿երից։ Այս առումով 91 թվից հետո անկախանալովս հետո ըստ էության 90 թվից որտեվ հեշան վերցեց իշխանությունը։ Ասենք տարես տարի տեսնում ենք, որ դեգրադացիա է այս մարժիքների։ Դա մար ասենք կարևոր չէ, դա բանակում կդրսևորվի դեգրադացիան ինչ-որ մի օր։ Դե ասենք ուրիշ ուրիշ ոլորտներում, կրթի բժշկություն, չգիտեմ, գիտություն, ամեն ոլորտները, դա մար որ ասեմ առանց հատուկ հակված չեմ ըղել երբ եք կնա դատեմ էլի բանակին, այլ դրա խորքն եմ նայել, որ դա մի օր մեկա կապալմը տանելուա երկիրը որտեւ մի բան էլի ավելացնում տեսեք ոչ վաղ անցալու ոչ էլ պարտությունը մենք բանակը այսքան փարրաբանում էին դիտարկում էին որպես տարածաշրջանի ամենա մարդունակ բանակներից մեկը հիմա հիմա հակառակ ցարիահեղությունը նա զրոյացնել սա արժեքների հետ կապ ունի հա ո՞նց ես այն ժամանակ էլ չեմ փարրաբանել ուղղակի խուսափել եմ խոսալ բանակի մասին նորից եմ ասում որտեւ կար ավելի հիմնարար խնդիր հիմքային դա արժեքներն է հիմա ասենք հետո նայե բարձեկներից է գալիս այսօր բայց ձեր ասած բանը ասենք նەس է մասնել ասենք բոլոր ազգերն էլ պարտություններ կը ռումեն բայց ոչ ոչ իր բանակին նկատմամբ sense վատ չի վերաբերվում բայց ո՞չ ընքան վերաբերվում է քննադատողներին որքան պետության ղեկավարությանը հիմա տես այդ բանը ասենք, ասենք այդ 15 զոհը չէ ասենք իրանք Նիկոլը վերկացավ ասաց բանը այդ ոչ իշմ ինչ որ բենզին եմ լցրել բառին, չէ։ Ես արդեն ունեցա, ասեմ, ես չեմ վստահում իրա իր ասածին։ Որևէ բանի չեմ վստահում, ոչ թե կոնկրետ այդ դեպքին, այլ իրա հինգ տարբա գործունեությունը, ստախոսության, կեղծիքի ստի, ասենք ամբո, ամբողջական մի հատ գործունեությունա։ Դե իհամար չեմ վստահում, ինքը ուրիշ գիտության, ասենք քրտության մասնի ասել, էլի չի վստահ, եթե այնտեղ դեպք եղած երներ։ Հիմա սա ըստ էության իրա ասելով՝ ի՞նչա, ասենք դժբախտ պատահարա, ամփուտ չե ամբուտության հետեւանք։ Քննիրը կրթության մեջ է տեսնում ինքը, դնթեի մեջ նաև կարկատված համակարգերի չե չե ուրիշ բան եմ ասում, կոնկրետ դեպքը 15 այդ զոհը ինքը ոնց է բացատրում։ Ինքը ասում է, որ ամբուտության հետևանք է, չէ, որը বেরել է դժբախտ պատահարի։ Դասիք ինքը ինչ դրանով ասենք այդ խնդիրը ոնց է փորձում լուծի։ Ես մի անգամ այս մասին խոսել եմ 92 թվին այդ օրնակը ները, որից հետո ինձ Տիգրան Հակոբյանը զրկեց համեկով խոսալուց առայսուր։ Ուրեմն, ես, ես ասենք, առաջարկում եմ մի քանի վերսիա, իհարկե ինքները կարող է մի քանի վերսիա նայեմ, բայց ես մի հատ օրնակ վերեմ, էլի, ասենք նմանատիպ ամբույթ գործունեության ճիշտա դաշբախտ պատահարի չի հանգեցրել։ Բայց ասենք, որ նայում եմս պատմությունը, էտի է ամենամոտիկն եմ տեսնում այս իրադարձությունը, որը 15-ը ո հեղավ։ Ուրեմն 87 թվին Մաթիয়াস Պրուստկար 18 տարեկան էր, ինչ էր Գերմանացի, essi սպորտային самолетով հélավ Գերմանիայից եկավ կարմիր հապարակու միչավ։ Այսինքն սահմանը խախտ խաղդ, սահմանը խախտելով եկավ ու ինչ տեղ յումեցավ Բեռլինի մարշալ Սոկուլովին պաշտպանության նախարարին հանեցին։ պվո, ՊՎՈ ՊՎՈ ՊՎՈ-ի շեֆը բաներ Կալդունով, Աունով բան, ավիացիայի մարշալ դրան հանեցին մի 30-ից ալվել գեներալ գնդապետ ու տարբեր սպաներ բռնեցին դատեցին այսինքն ինքը ընդամենը ամփոփության հետևանք էր որովհետև այն չէր որ ռադարները չէին ֆիքսել ֆիքսել էին չէին զեկուցել վերադասին էսկո մեն, մենկո մենկո որը եկավ միչափ մոսկվայի հրապարակում որը ասենք սովետական պելյուսյան իմիջին պրիտոմ հենց ճամանապարհի օրը այդ վաղ մայիսի 27-ը 28-ը ճամանապարհի օրը եկավ մտավ այդքան մարդ պատժեցին հերածնելով գորդիս պաշտպանության նախարար բանի պվոյի գլավնի марշալ այդ կալդունովիման մի 30 կանյութի դադեցին հիմա սա մի վերսիան է բայց անցած որոշ ժամանակ մի ուրիշ վերսիա որ ֆռաց որ որը ասենք այդ սկզբի ժամանակ մենք այդ առաջի վերսիանն ունացինք որ անփույթ են սովետը բարադիեն խմել ընտոնի օրը բանမှն բայց մի քանի տարի անց մի հատ ուրիշ վերսիա ֆռաց որ դա եղել է արևմուքի կոմից դավադրություն սովետի ղեկավարության հետ, գարբաչովի ղեկավարության հետ, կազմակերպված, որ դրանք այդ քայլը անեն հնարավորություն ստեղծելով, որ գարբաչովը ջարդի յեն կեներալիտետին, որ աթամներով կկրվի սովետական միությունը պահպանելու համար, որոնք պատերազմած մարշալներ են, գեներալներ են, ոչ એમ ինքն Ձերժավայի կոգմնա, Ձերժավնիկներ են մի խոսքով։ Այս ձևի միած վերսիան գնաց, որ ասիկա սովետական ղեկավարության ու overline-ի կամ ցերուի բանի հատուկ ծառայությունների այդ համատեղ մշակված օպերացիա էր։ Հիմա սա ինչի համար է ասում, ասենք է, օրինակ Հայաստանում էլ պետքա քնշական կոմիտեներ նայեն, ասենք դա ամพուտյացիան հետևանքا աղել ու պատժվում են կորպուսի ղեկավարներին հերացվում, որի ասի դាប់տի հաստի նաև պաշտպանության նախարարի կորպուսի ամբողջ հրամանատարությունը ազատվեց։ Հայտեմ ասում, հիմա նա պետքա նայել, եթե տենցա, amputation այդ amputationը մենակ կորպուսից չի գալի, պաշտպանության նախարարից գալիս է, այդել արդեն իշքանամ 2 տարիա մինիստր է ոնց որ։ Այն որ նոեմբերի 21-ին նոեմբերի դեպքերը որ եղավ Սիսյանում, այդ պահից ինքը մինիստր է, չէ՞։ Այսիկի այդ amputationը ի վերջո միտեղ գնաց է հասելա։ Որ օրինակը վերում է մարշալ Սոկուլովը պաշտպանության նախարար հեռացված։ Կամ այդ PV կելավնի գլ, մարշալը այդ կալդունովը հերացվեց։ Չի հաշված լիկոմարտ դատվեց։ Բայց կա նաև մի ցարբիրակը, կարծոք սա դավադրությունն է ճշնամու հետ։ Ես ընկես վերսիան նայեմ, որ ընդհանրապես բանակը գլխատեն։ Այդ ինչի մասը ասում որ դուք ասում եք դիմալ նյուրի ծայրեղությունա, չի ամենիշ բանակին քնովել Սեբաստենն ասել մասնալ բան։ Չի գիտեմ։ Բայց սա նորից եմ ասում, յուրաքանչյուրին առանջվումա որովհետև նրանք վարչապետն է չունի արժի համակարգը։ Բարույական արժի այդ մարդը ծուրկա բարույական արժի համակարգից ամոթի զգացում չունի, չէ՞։ Բարույական արժի համակարգը որտեղ է որ ուժեղ ու ամուր։ Եթե եթե կա ամոթի զգացում։ Եթե մարդը ամոթի զգացում չունի, կամ ցինիկ կա է այս այն, ի՞նչ կարելի է հայերեն դել կործանի, բանակնել կործանի, բան ու խնդիրները չի լուծի։ Այս առումով դրա մարը մասը որ վեկանենք օրինակ, ես մի բան ասեմ, իմիջալից այս սորվա հարցերուցի մեջ կարող է բարերաբար օրինակ ես ինչ որ ասեցի այդ մարշալ Սոկուլովի օրինակ ես 92 թվականի սեպտեմբերին հը մեկով ասել եմ մտել հենց վերջի իմ 인터վյուն ա եղա այդ պահի մի ուրիշ օրինակ կարելի համարժեք բերել այդ օրնակը կարող ասենք նաև այլ 10 10 տարի առաջվա 20 տարի առաջվա բաներից էլ ասեմ էլի իբրեւ ոչմ որտեև այս ժամանակ հասարակությունը ասենք համ այդքան avancելա համ հասարակությունը այդքան իմ ասասներին կարողա չեր կարևոր։ Նորմալ է, նորմալ է։ եկ... Ահա նորմալ է, դաղի... հիմա ինքը տեստում է, հիմա կարող է ավելի ուրախadir լինի այս ամենի ինքին։ Ես արդեն ունեցել եմ ասեմ, ուրեմն KGB-ի սսեմ, KGB-ի բետի տեղակալը, կարչևի կովի տեղակալը, բանը, այդ գենի ագև, գենի ագև, գեներալ գնդապետ։ Հsa 88-ին որ ինձ սկանջել էին հարցաքնության խոսում էինք, ինքը ասում էր, բանա նու գրածում են զորքերը որտեղ մեջ էր գնում էլի իրանք ասում էին դուք պետք է ոչ մի բան չանեք անկարկություններ բան ես ասում եմ դուք զորքեր եք բերել բան ոչինչ բայց այսենց հիննավորից ասած այս զորքերը սովետական զորքերը բերել են քանի որ հունիսի 19-ին բդիլնի պլենումը գարբաչովի ուտեղ Ղարաբաղի հարցը պետք է մերժվի ասի հա հետո ինչ ասես դե որոպեսի ասես ստեղ ասես էքստրեմիստները չեթան ասենք խանութներ ջարթ են ակաֆեջարթ են անած աղջիկների բռնաբարեն բան, ասի չի հասցա, ես ինչի՞մ, ինչի՞մ ար։ Ղարաբաղը մեզ չտալու համար հայերս մենք պետք է հայերին վնասենք։ Ասեց հա, ասի՝ արմենյասկի հոգեբանություն է զնայած եւ ըրիշլից ձեզ ռաբոտ էս բան, ու միջում էինք, ասի՝ չտո մի քազախ, չտոլի, որտեղ Ղազախստանը եղել էր 87-ի դեպքեր, իշխոր, իրենց բանին կու նայevin ու մեն հանը չգինեմ։ Բանը, ուսանողները բունտ էին արե զոհերը եղել մի խոսքով։ Ասեցի, հա մենք Ղազախ ենք, ինչա ու այդ Այդ ո՞վ է ասաց, շատ ասաց՝ դու դրանից ваты մի զգա ասաց, բոլոր քաղաքագերտ ազգերն էլ, եթե համախմբած զանգված կա ու որևէ պահանջ են ներկայացնում, ասենք իշխանություններին կամ այո, հանրային պահանջ են ներկայացնում, անկախ դրանից պահանջը ճիշտ է թե սխալ, եթե չի բավարարվում իրանց պահանջը, իրան սրտի ու զածով չի լինում, այդ զանգվածը կարա դիմի անկարծությունների Ասոցի չէ, մենք այժմ մեր ռանկա բանկա հեպարտանում ենք։ Ասում ենք 8 ամիսացույց են գալի, մյաթ խոտ չենք տալ օրը, մյաթ ապակի չենք ջարդել, այտենց եսելի բախտին հպարտանում այդ բախտը հենա 88 տիպներ 6 ամիս էր, քուլիսի ինչքան 6 ամսվա շարժում էր։ Ես ասի մենք մյաթ խոտ չենք տալ օրը, բան, բայց ինքը շառնակեց, ասաց ասաց ում որ համ, ասաց հայրը այդ ազգը չեն։ Ասաց չան ցանկացած առողջ ազգ, եթե ինքը հիվանդ չի։ Ուզի ասեցի են, որ որ ազգին ես շատ ասենք գնահատում ասի գերմանացներին ասեց այ հենց ոս իրաց քաղաքագետ գերմանացները եթե մի զանգված հավաքվի միտեղ ու իրա պահանջը չբավարարվի ինքը ընդունակ է ամենամեծ վայրագությունների նընց որ դա վիրավորական չեմ ասում հայ ժողովրդի մասին ես այդ պահ թագադրվելս է բարիների մեջ եւ տեսնելով հայ ազգի wark-ը եւ կարդալով պատմությունը տարբեր ազգերի ես հասկացա որ ինքը ճիշտ ասում Ես սկզբակի կարծում եմ իրանք դեք կամ սխալվեցին հայ ազգի վրա կամ իրանք դիտեին որ սովետական հասարակության մեջ հայ ժողովրդը ինքը որոշակի արժեքների համար պատրաստ էր կնալու անկարգությունների բախումների ինքնազոհությունបាន այդ առումով կարեց այդ şartը որի շնորհիվ մենք աստեացյան Ղարաբաղի առաջի փուլի հաղթանակ գրեցինք այդ şartը քանով որ գործումներ։ Հիմա ça ինչի համար եմ ասում։ Էս ասենք <t Share> առողջ ազգերին ադուկ, ազգեր հիվանդ, հիվան է դա հադուկ։ Մեր ազգը ինքը հիվանդ է։ Հիվանդ է եղել մինչև սովետական միությունը։ Հիվանդ է եղել հետ սովետի խորտային ժամանակաշրջանը։ Սովետի ժամանակ առողջացել է մի քիչ։ Մի քիչ։ Ոտեւը այնտեղ ասենք օրնակ անկախության համար տանում դատում էին։ Այսինքն այն արժի համակարգը, որը ասենք օրնակ սովետում էր գովելի ընդերասիրությունը, գովելի էր ազնվությունը, թե դուս կեղծ իրանք տրաֆարետային էին, բայց <li>կիքը մարդը ասենք ազնվությունը կար մե էր, ասենք, ասենք Սովետականությունում ասենք հարստությունը չէ տարփողվում որպես մարդու արժանից։ Դաժե շատ մարդ կարող է հարստա համաճեր այս միջավայրում ցույց տալ, որ ինքը հարուստ է։ Ասենք, ուզեմ ասեմ, արժեքների այլ մտեցում կա էլի, բան, սովետի ժամանակ։ Ու հասա ինչի էի օրինակը վերեցի։ Տես, անցավ ժամանակ, այս վերջի թվերին կարդացի, որ այդ գեներալը, որի հետ այդ վեճ ես, ես ունեցել եմ, 91 թվականին Սովետական միությունը փրկելու համար միացել է բանին Գեกาչեպեի ու Դոնի Գարբաչովի մեկուսացման օպերացիայի ղեկավար ինքն է եղել Փարուսկը Ֆիոդոսիա Եթեոդսիա ինչատեղի բանով որը իմար է դատվելը։ Մի քանի տարի անց մեռել է։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, ինքը որոշակի արժի համագործակց ունեցող էր դիմացինների նայում էր որ նրանք էլ են իրանց արժիքների համար ամեն քայլի ընթաց ոնց որ ինքը գնացավ օրենք հանցավորության, չէ՞, չե, եկաչիպի անելու դադրում ինչի լավ բան, այսինքն իր համար, իր արժի համակարգը, իր սովետականությունը պահպանել էր։ Նա ինքը ինձ թշնամի էր գաղափարապես, որտեղ մենք ուզում ենք սովետը քանդել։ Բայց ես խոսում եմ մարդու սեփական pedutyans նկատմամբ ունեցած արժի համակարգի մասին, օրինակ ասենք ես նայում եմ բանակի օրը, ասենք երեկ եղե, բայց ընդհանուր առմամբ խոս նայպ զինվորականությանն այիմ խոս կը վերաբերվոմ, ասենք լինի KGB-ն, բանակը, NVD-ն, ու շայն կարուստերի մասն եմ ասում, ասենք այսօր մեր KGB-ում քանيات չի ասեմ այդ մագարդակի, այդ մագարդակի չկա ոնց որ այդ KGB-ը։ Բայց այդ ֆսիխիկայի ու այդ արժի համակարգ կը լող քանի մարդ կա, որ տեսնում ասենք Նիկոլը տապալումա հայրենիքը, տապալումա իր ամբողջականությամբ, երբ ստրուկտուրալ իմաստը պետքա դուսգան փողոց դիմեն անկախությունների չէ ես հասարակությունը դուսգան հասարակությունը նկատի ունեմ օրինակ այդ բանը այդ այդ ագեերենք որ գեկաչեպի արին հո իրանք դուս չէ կան փողոց դիմեցին անկախությունների իրանք իրancs լծակները աշխտմական դիրքը չարաշահելով այսպես ասած դեռ փորձեցին ձերբակալեն սովետի բլուզման լիդերների։ Մեր հասարակությունը պետքա դուսղա փողոց։ Չի, հասարակությունը պետք է դուսղա, բայց քանի որ էթի ասացմենակ Հիվանդ ազգերում է որ հասարակությունը դուս չի գալիս, ընդունենք մեր հասարակությունը բավարար առողջ չի։ Հիվանդոտ է։ Թուտ-տակ թուտ-տակ ինձ մախսում։ Դես էկ հիմա դես ի՞նչ կասեմ, որ պես հակափաստարկ assassin ոչ թե հասարակությունն է հիվանդ, սակայն գլխատված է, ճունի քաղաքական վերնախավ։ Որ իրենց միջնորդի դու ես խոսում վերնախավից դուք տանում եք հասարակության, հետո երկում եք հասարակությանը։ Դա համարեմ ասում, յենթայինք հասարակությունը հիվանդա։ Բայց այդ հասարակությունը ունի զինվորական էլիտա։ Ես բարմերաբար արդի դինում ասում եմ, որ յուրականչուր ազգի ծուրեղացված էլիտան դրա զինվորականության ուժային կարուստների մեջ է։ նացիոնալիստական, հայնասիրական ոգին խտածված է այդ ազգի յուրականչուր ազգի զինվորականության մեջ։ Ինչի՞ համար, որտեւ համար մեկ անզնասու ճանկը վտանգողով էդ ազգի զիմորականությունն է։ ու եթե նա ընտրվել է այդ աշտոններին, այդ ծառայությանը, որովհետև ամեն մեկին դիմ, դիմում տվողի չբדי վերցնեն սկզբունքորեն չէ, բայց նա вороշակի տեստ անցնի։ Դա ասինքա յուրական շուրջ շրջույթի մեջ զիմորականությունը խտածված ազգի էլիտան է։ Հիմա ça ինչի՞ եմ ասում։ Ասենք մեր ազգը հիվանդա։ Ի՞նչ ելնում զանգվածային, ասենք նոեմբերին 9-ին մի քանի հազար հոգի KGB-ի պրովոկատորների հրահրմամբ թե ի՞նչ ելան ու բռցկանց, տես չեր կարալիներ դամբի տևականին դեր եթե ժողտական ցասում էր դա։ Բայց դրա փոխարեն ի՞նչ, ասենք վերցնենք բանակը։ Բանակը հենում հայտարություն է անում, որ վարչապետը տապալում է երկիրը։ ու պահանջում է իր հրաժարականը, չէ՞։ Հետո թողնեց ու՞մ է չեստա տալի այդ վարչապետին։ ԿԳԲ-ն, ԿԳԲ-ի պետ ում հանում են գորից հենում փողոխuma քննադատում անի։ Բանից տանգերենըս էսած, انگեր 4-5 հատ ԿԳԲ-ի պետը է փոխվել։ Առնոբացեն երկուս այդ կար ժամկ ժամկետում։ Վանեցյանն ու Միքայելը բանը, չգիտեմ։ Ոբայց են պաշտոնա կատարը, էլի։ Առնոբացեն այդ երկուսը հանրային ելույթներում քննադատում են։ Բայց իրանց իրանք ամեն մեկը խոսումա իր օրոք Նիկոլի Վատ երևույթների մասին, ոչ թե հետո։ Գնան ուժային միջոցների նկատմ։ Ահա ո՞նց։ Բանկեր մցնեն քաղաքը։ Չէ, դա անգերբեջի է, ասենք վարչապետին ձերբակ, ու ես ես ասեմ, մարդիկ պետք է ռիսկի ենթանան։ Այդտեղ նաև կարող է տապալվի իրancs այդ հեղաշրջում կոչվածը, իրանկել տան ցմա, հիմա գնդակալություն չկա։ Եթե այն ցմանըստեն հայերենիքի, բայց ավելի լավ չի, այդ մարդիկ իրancs կյանքը պատրաստեն տան հայերենիքի համար, բայց այդ մարդիկ կյանքը չեմ տալի, ուղակի ազատություն են տալի։ Բարիերը իրանք գործողության արтикуում կանդվի։ Չէ, հիմա իրանք եթե իրանք խնդիրը դրել են երկիրը փրկեն, այդքան տալբերակներ կգտնեն, օրինակ, ասենք Թուրքիայում ժամանակ առ ժամանակ հեղաշրջում են անում, հետո տալիս են քաղաքական գործիչներին, ոչ թե հավեր, դայ, Չիլիում Պինոչետը արեց 17-ի տարի դիկտատուրա ապահեց։ Ու փրկեց երկիրը, տտեսապես զարգացրեց անվտանգությունը, ամեն ինչը լավ սարքեց, Չիլին դարձավ զարգացած երկիր։ Հետո 91 թվին ինքը կամավոր հերացավ այդ ժողովրդական ռուսինացավ, ես էկ լատինական Ամերիկայի երկրներում, Թուրքիայում, արաբական երկրներում կա որպես առանձին մի կայացած դասակարգ, զինվորականություն։ Չէ, Գերմանիայում էլ կա դա։ Բայց ինձ ինձ մոտ չկա այսպես դասակարգ։ Մենակ դու այդ արևելյան ու լատինականը միասը, ես քեզ ասեմ, ասենք Գերմանիայում ասեմ, առաջի համաշխարհային պատերազմում որ բերեցին ասինես Թուքտեստոր agré, կայսեր ասես՝ ի՞նչ էս, համազինի՞ չէ, որ คռիվը բայլքի եմ ասես։ 40 միլիոն գերմանացի պարկացնեմ կրվի դաշտում, բայց ես ཐուղթը չեմ ստացել։ Բայց ինձ մոտ չկա այդ դիսը զինվարական։ Գեներալց այդը վերկացավ, ասեց՝ դեбори դու պետք է 40 միլիոն պարկացնես, մեկը արդյունք չեն գտննա, ուրեմն դու հրաժարական դու։ Ստիպեցին կայզերը հրաժարական տվեց, որ տանգերը չմծրին քաղաք։ Բայց մեր մտքիս կա։ Դո շառնակեմ։ Վեկանենք Թուրքիայի դեպքը։ Քեմալի ի՞նչ արés, Քեմալը սուլտանական գեներալ էր, սուլտանական բանակի դո բայց երգիրը կօգտանուներ սուլտանը հա իրա կապիտուլացիոն ստորագրություններով վեկալավ ինքը կազմակերպեց օ ինքը սուլտանին չսպանեց ոչ վեկալավ շուտի ու իրա կողնակի զինվորականների հետ տապալեց սուլտանի իշխանությունը նոր բանակցությունների մտավ գրեց այսինքն դա nestjsի որ մենակ հաթու կարևելքի ասենք Եգիպտոսում դա նասեր արեց Կադաֆի ասենք Լիբիայում արեց բան nestedի որ դա արևելքին հաթու կա մուսուլմաներին է հաթու հայրը մուսուլման չէ ուրեմն հաթու չի չէ ամենակարևագիրը ասա դա գոլի ինչ արեց դա գոլը ընդեր դա գոլին նշանակ պաշտպանության փողնախարար վախ դա գոլը էվակուացվեց Անգլիա մարշալ պետենը որը դա գոլի ու բոլորի իրոք հերոսն է Ֆրանսիայի ազգային հերոս մարշալ Պետենանգեր գնաց Գերմանիայի հետ բանը ստորագրեց կապիտուլյացիոն պայմանագիրը ու պահեց Ֆրանսիա պետությունը բայց շատերը զինվորականներ իր այդ ենթարկվել էին համաձայն адմիրալներ, բաներկայի մարշալ Պետենիքը այթուն չէր որ ազգային հերոս էր Ֆրանսիայի ժողոյութը դաժի հարմարվեց ասում են բանը Վերդենի արյուդ ասում են այդ ի՞նչ է այդ բանի Շարլզնաուրի հովանավոր երկիճը էդիտա էդիտ պիա Ոսմանի Գերմանիացի սաղ ու ակումներում վայելում էին Փարիզի բանը, ճանկի վայլքները, իրանց հայրենիքը Գերմանացերի կողմից չեմ ասում վերացել էր Ֆրանսիան, բայց <coughs> <coughs> կապիտուլյացիոն վիճակում էր, մի մասը օկուպացված էր, մի մասը մնացել էր Ֆրանսիա ու ֆրանսացիք համակերպվել էին այդ վիճակին։ Դե Գոլը, որ ընդամենը նոր նշանակված փոխնախարար էր այդ կապիտուլյացիան ելավել մարտի քևակվացման Անգլիա, չհաշտվեց այդ իրականության հետ, կրիվ տվեց կրիպտա վեց տարիներով թույլ բանակով ընդամեն երկու դիվիզիաով մի դիվիզիաով սկսավ կռիվը անել։ Այսինքն ասիք է համեմ ասում, մենակ դա հատուկ չի լատինական ամերիկայի կամ արևելյան մուսուլման շրջտերին։ Դա բոլոր առողջ այդ գեներալ Ագեվի, Ագեվի խոսքը ասեմ։ Ասում աշան՝ ում ես գնադում ամենակարգագիտ շրջտը որպես բան օրնակելի, ասում եմ գերմանացիք, ասում ասում նույնը գերմանացիք են, այդտեղ վախտ, եթե իրանց պահանջը չի կատարվում, զանգվածը ցասումով հանդես է գալիս ու կարա ավելի դեմը չնա իր հարազատն է կարիացած ոստիկանը թե ես ես էսպիսի տեսակետ եմ հանդիպել որ հա դերեք բայց սա ինչի՞ եմ ասում քանի որ մեր գեներալ գեներալիտետը նույն ձևի արժի համակարգից ծուր կա անվտանգության ծառայությունը կայբեի բանը ասենք բանո ռումինիայում հենց սեկուրիտատեի գեներալ բաները, ղեկավարները, իր ահռանիկները բռնեցին KGB-ի հրամանով, սեկուրիտատեի հրամանով, բանին Չաուշեսկուին ու Ելենային ու բանին բռնեցին Կնոջը։ Բռնեցին Տարան Դատին գնդակարին, հենց հատուկ ծառայությունները։ Առանց որևէ like, awesome, awesome. եսի յուրտի ծույցերը այդտեղ վանջեր էլի որտեւ յյութի ցույցերը ոչ մի բան չի կարա։ Այսինքն իշխարակությունը ասում են ի վիճակի չի քաղաքական բոնտի, քանի որ քրոգնա ստալինյան ավանդույթի, այսինքն քաղաքական տեսանկյունից ամորձատված։ Չէ, որ ստալինյան ավանդույթի քրոգ եթե լիներ, Պալենը ամորձատելա զինվորական ինչն որպես դասակարգ։ Ո՞վ ասեց։ Ստալինյան ավանդույթ քրոգը լեր, խիստ բանիստալինի ժամանակիքան սովետի գեներալների ձերբակալեցին դատեցին։ Այդտեղ էլ ասա, դասակարգը ջնջրելա։ Չէ, Խրուշչով Ստալինը արես Տուխաչևսկի, բան չէ, բայց հետագայում Ժուկովիպես գեներալ կար Ստալինի օրոք ծնված։ Դա Ստալինով չի։ Եթե Ստալինը 70-ի թիվը ոչ է ապրել։ Ինքը միշտ էլի պետք է գեներալներ գնդակարեր, սկսած Ժուկովից։ Այսինքն, ասենք անձ չի, որ դա մարդու դաստիարակությունից է դրա ամեն իմաստը, որ ոչ բանակի գեներալիտետնա, ոչ KGB-ի գեներալիտետը, ոչ է, ասենք, ժողովուրդի շարքային բոլորը ճունեն ընդհանուր արժի համագարկ։ Այս սա է գլխավորը իմ ասած որ ես ասում եմ եթե մենք չկարողանանք արժի համագարկ ներդնել հասարակության մեջ ոչ մեկը ոչ մի բան չի կարանի։ Դրանք մի բան էլ ես ասում։ Տեսեք։ Լավ, հիմա ասում ենք որ առաջնայինն է քաղաքական փոփոխությունների հարցը, իշխանության պետք է հրաժարական տա, բայց ախոր ի հայտ է գալիս մյուս բարթագույն հարցը, ով պետք է փոխանի Նիկոլ Փաշինյանին։ Ինչո՞ւ։ Լավ էլի, Լևոնը ի սկզբանե ասել է։ Գիտեմ։ Բայց մյուտ շխեկ էդ հարցը տալի։ Իմը چی է հարցը, օթում կտակվածա, պարզ մարդիկ։ Օթում չէ, էդի արհեստական սարքումա։ Միա զեզի, միա գնում եմ շուկա մարդ ասումա Նիկոլա Չելնի բաով լինի։ Էսպիսի հարց են տալիս։ Դուք կներեք, էսի էլի, բանը, Պետրոսի մոտ եմ մի անգամ կարդացել, ելի եմ ուզում կարդամ։ Խոսքը արժեքների դեգրադացիայի մասին, հա, մանապատ հիմա էս ռուսամետներ ասում են բրիտանիան ասենց անում, չգիտեմ, ամերիկան ասենց անում, բան։ Հիպերռուսները է Պարսիկները, հենց պարսիկներն են արել։ Օրինակ Թուրքերը դավաճաներին այո օկտագորցել են սպանել են։ Եղեշեից է քարթում։ Հա։ Բայց եթե քարթան բայց։ Այդ հաղորդումն իշեցի, խնդրեմ քարթացեք։ Ասումա, երբ որ 420-ի հայոց թակավությունն է վերացվում, բայց նախարարներ սպարապետ, բան, հազարապետ, բան, պաշտոնյաներ կան, ինստիտուտները մնում են։ Ինստիտուտները մնում են։ Որմե՞սի դա ընդհանապես հայ ժողովրդին կազմականդի, որ հնարավորություն չունենա հայ ժողովրդը վերականգնել իր պատմությունը։ Ինքը շարունակվում է արժեքների դեգրադացիա հայերի մոտ։ Իս ի՞նչ ասում։ Այնուհետև սկսեց առաջ քաշել կրցերներին ավակների միջից։ Կրցերներին ավակների միջից ինքը նկատի ունի, ասենք, եթարենք Սյունիքի նախարարը, ավակ նախարարը, որը ողմի նաապետն է, չէ՞։ Ասենք ինքը կարողա դրա հորողոր տղեն, որը որով է Սյունիքի մի գավառի իշխանավոր էր, Սյունիքի նահանգի ղեկավար չէ ժարանակական իրավունք ուներ։ Դա նասի ախպեր, դու ինձի օգնի, ասենք վասակի գլուխը ուտեմ, քեզի կտամ նաապետի կոչում։ Այսինքն անարժան մեկին, էլի, դեś շարունակում ասում եմ, որ եթե սկսես առաջ քաշել կրսելներին ավակների միջից։ Եվ անարգներին պատվականների միջից։ Ոուսիքա անարգ մարդ է, չի արժენა պատմությունից զուրկ մարդ է աստորեն։ Պատվական մարտած միջից նա առաջ է քաշում։ Եվ տղետներին դիտուների միջից մենց է սուրը ասենք տենց է եւ վախկոտներին քաջ մարդկանց միջից դա էլ է տենց ասենք Նիկոլաս Միր ես էլի չի կար ասեմ ինչ կանեմ իմ ճանկը կտամ ես պատրաստ եմ իմ ճանկը տամ բայց հետո է կայնե ասես բավոր ես էտամ վարչապետ ով պդի լի ինչ որ մեկը պդի լի չէ այտի մեկը ճանկը չի տալու հենա ես չեմ տալի դե որ դու այդ գախից օդ դեպիլ ճես ակըրվի առաջի օրը հելումասկես ճանկես պատրաստ եմ տամ մեծ կարմի վերջում ելում ել հիմնավորում ես դեկտաի բայց որ դու վարչապետ ես իշխոր մեկը պետք է վարչապետը լինի առաջորդը ասես ճիշտ ասած կյանքս չեմ տամ որտեղ վարչապետը միշտ մեկը բախի ես խապում ճյորթին խապնես տանում ես քալիбори իշ փոսը գցես ինչի՞մար ասիք է հենց Նիկոլը դես KGB-ն հիմա ի՞նչ է բան դես եւ վախկոտներին քաշ մարդկանց միջից եւ էլ ի՞նչ մեկ-մեկ տվեմ Բոլոր անարժաններին առաջ էր քաշում։ Իսկ բոլոր արժանավոր մարդկանց հետ էր տանում, ինչև անգամ հորն ու որթուն բաժանում էր միمیانցից։ Այսի 1460-ական թվերի գրած է Եղիշեինը, այսինքն ինչ կա՞, 1500 տարին է։ 6-րդ դար, հա։ 6-րդ չէ, ինքը 5-րդ դարում է գրել, ինքը իտալերենցով 1000 ֆարպեցու ֆարպեցին 6-րդ դարի սկիզբը։ 2-րդ դարի վերջ 6-րդ դարի սկիզբը։ Սա հենց ականատես է այս։ 451-ին abaray-ը եղել է, սա կարծեմ 460-ականերին, ասենք մաստագետները, ասենք 460 քանի թվերին ա գրը։ Այսինքն ինչքան 1500 տարի առաջ Պարսիկ Սասանյան Պարսկաստանը այդ տեխնոլոգիան կիրառելա։ Իմիջերով հաղորդում նայեցի Հռոմի կայսրության մասին։ Օգոստինոս Օկտավիանոս բանա։ Օգոստոս Օկտավիանոս, Օգոստինոշչենո, նոյն ապրիլ։ Օգոստոս Օկտավիանոս կայսերը նույն մեթոդոլոգիան կիրառելա ռոպոգանդա անելով հռոմի արժանինքները բան եւ այլն։ ասենք լավի վրա է կառուցը, ճշմամական երկներում հնարավորա նաեւ բանը։ Այդ նույնը մեթոդը աներ։ Այսինքն ուզեմ ասեմ, այդ տեխնոլոգիան հազարամյակներով գործունե կայսրական ուժերի կոմից նվաճված երկերներին, ասենք երկրների մեջ անարժաններին առաջ մղելու Ու սերունդը սերունդ քչացնելու բարույազը ֆիքս են կովը անարժան, այեւ ովան նրան առաջ մղալ։ Ասենք նայեք, օրինակ մի բան ասեմ։ Հիմա турքերը, ասենք այնտեղ որ ասենք իրանք հայերից ռոստի կանապետեր են դրել, չէ, 100 տարի առաջվա բան եմ ասում։ Իրանք ասենք ինչ չափանիշով պետք է ընտրեն։ Եթե Հայաստանը անկախ, օրինակ մեկալեն այսօր, եթե ասենք գանք ռուսին, հետո կասենք նույնը турքերը կամ པարսիկները կամ բյուզանդացին, չի՞ արա։ Ասենք հիմա Մոսկվայի KGB-ն, Մոսկվան որ կառավարում էր։ Ասենք ի՞նչ ճափանիշով պետք է ինքը ընտրեր, ասենք Հայաստանի ղեկավար։ Լինի Ռայկոմի քարտուղար կամ Կենդկոմի քարտուղար կամ KGB-ի պետ կամ Ռոստի կանապետ։ Այսինքն գուցե նրանք ասենք, ասենք, ենթարենք ազդիվը լի կոմունիստական գավաթներին նվիրված է լի, բայց անհանդուրժող լինի անկախության համար պայքարողների դեմ ասենք ինքը պատրաստ ունի հայ ազգին մեր ցանկացած հարաման ընդունել տալ թեկուզ զենքի ուժով բռնի ուժով բantadարկելով ասենք զորակոչ որ անելու ունենք ինքը շատ պլանը գերակատարի զորակոչի հայերի այսինքն այն ճափանիշները որը իմպերիայի համար նրանք ոչեն մի հատ լավ խոսք ունի ասումա գնահատական է արժեք ստեղծում չկա գնահատական չկա արժեք ու ասումա յուրաքանչյուր ժուրթի համար կա արժեքների մի տախտակ դրսից կախված։ Ու այնինչ որ մի շրջտի կա, համար լավ է գեղեցիկա քաջ ու խիզախության տանով հպարտության զգացում առաջացնում, այդ նույն արժե համակարգը նրա հակառակորդի համար, նը մեկ ուրիշ շրջտի համար, վատն է, գեղա, ոչմ ճշտամական է եւալ եւալ։ Այսինքն, ուզեմ ասեմ, երբ որ մենք խոսում ենք, ասենք Հայաստանում այսօր իշխի տիպիկ KGB-ն հավաք է Մոսկվան, անկախ Հայաստանից Եթե անկախ Հայաստանի ժողովուրդնա ձեបավորում, ինքը բնականա կձգտի քաջին, ազդինին հայրնասերի ինչը ընտրի։ Բայց եթե Մոսկվան աթելա դրի, հո ինքը չի ասելու քաջին ազդինին հայրնասերին ու դրանք։ Անտակ առագա կամակատարին ծախուին, վախկոտին, մեր քարքին լծված, Մոսկվայի քարքին լծված կոմпроմատները վրեն։ Այսինքն չափանիշները տենցա։ Հիմա դա համար եմ ասում, որ ասենք այն 1500 տարիա, առայսոл նույննա։ Իմասեր խնդիրը իինչու՞ մɑ, ասենք բայլա այս դեպքում իինչ խնդիր այնա, որ մեր ժողովրդը չունի իմունիտետ։ Իսկ ինչի՞ չունի իմունիտետ։ Հենց նրա համար որ արժի համակարգի դեգրադացիա է տեղի ունեցածը։ Հասկանում ես, ասենք մարդը գնում է հայերենիքի մար զոհվելու, ասում են աշնա հաթակա, իինչա թե արցունք չի ունենում, բայց ժողովրդներ են եղել հարյուրամյակներով պայքարել են իրան ազնվության համար, զոհեր են տվել, բայց ինչու՞ մի օր իրանք ձերկեմ։ Հետո ես ասեմ, Հայաստանում այսօր իինչ տեղի ինհասում եկtwilioց հետո ասենք դեր հերոսականացնում էին ոչ թե պետության անկախության կողմնակից պայքարողներին այլ ասենք ինչ որ կռվի դաշտում զոհվածներին իսկ կռվի դաշտում զոհվածները այո միշտ հերոս են բայց պետության հիմնասյուների համար ասենք օրինակ ասենք վերցնենք իտալիան չէ իտալիայի անկախ պետության հենց դե կար փոքր փոքր պետություններ վասալային բայց ապստամբի բանի դեպքում որ Ջուզեպե Գարիբալդին համարվում է Իտալիայի անկախության խորտանիշ հերոսը Ջուզեպե Գարիբալդին Իրանից առաջ Մազինին ա եղել Ջուզեպե Մազինի կար՝ իտո այդքան նա չդարավ այդ zev-ի թեգոս որ պատմության մեջ յուրդի մեջ Գարիբալդին շուտ էտեկավ կը ռվեց։ Հա, ավելի ոնց որ ասենք, օնակ ասեն մեր Անդրանիկը, ըտես չի Անդրանիկը ոչ մի անկախության համար չի կռվի։ Վրեժխնդրություն ա ա, ասենք բան Թուրքերից, բան Եվալիևան։ Դա քիչ չի։ Չես չեմ ասում քիչա, բայց Անդրանիկին դնել նշ դեի կողը, դա նույննա ոնց որ Իտալիայում առաջի համաշխարհային, ասենք 1911 թվին, իտալացի կռվել են թուրքերի դեմ։ Ոնց որ մի հատ գեներալի տանեն Գարիբալդի հետ համեմատեն։ Հասկանում ես, ես Անդրանիկին չեմ նսեմացնում, ուստեմ ասեմ արժեքների դեգրադացիան, եթե արժե համակարգ կա պետության համար, հերոստերներն էլ պետք է դասակարգվեն։ Նույնիսկ քրիստոնական եկեղեցում սրբերն են դասակարգված։ Տարբեր դասի են էլի դրանք։ Այսինքն դասակարգելը ոչ վատ բան է, ոչ նսեմացնող բան։ Բարսակետում էլ մեր մոտ ովքեր են, թե կան արդյոք հերոստերներ։ Ամեն բարսակետում ասեն կարող լինի Անդրանիկը։ Կամ ասեն Բանը նշเดը համենայն դեպս որպես օրինակ օրինակ Թուրքիայում շատ գեներալներ են եղել, հերոս գեներալներ, բայց այնտեղ առաջի տեղում է Քեմալը։ Իհարկե։ Որտեղ անկախության ինքը պետության հիմնադիրն է, անկախության դրոշակակիրն է։ Իրանից հետո էլ եղավ Ինիոնյուքը այնտեղ, որ իրենց դու եղավ վարչապետ, որը Իրաք օմնագից էր։ Օրինակ Քյազիմ Քարաբեկիրը ասա գրավեց Արաբիլյանես Հայաստանի մասերը, բայց Քյազիմ Քարաբեկիրը չի ընդենց համարվում Պետության անկախության առաջի դեմքերից մեկը, թե գուզ ինքը համագործակցեց, ինքը էլի նույն ձև ոնց որ Քեմալը Օսմանյան կայսրության հրամանատարը։ Բայց հիմա մեր մոտ հիմնադիրներին հիշող չկա։ Չէ, հիմնադիրներին չէ, նախքան անկախության համար պայքարողներին պետք է հիշեին, ըngեր։ Անկախության պայքարողներին պետք է հիշեին 91 թվականից դրանց մասին։ Բայց իմը ասում եմ, մի քիչ դժվար է, քանի որ դրանցից մեկ իմ ինը նա ըղը։ Իսկ դժվար է խոսալ։ Ես ասում եմ, եթե իմերը չլեր հիմա ավ նես ասում են բոլոր ազգերը իրանք գերխավոր հերոսներ համարում են անկախության համար պայքարածներին եւ հիմնադիրներին, որովհետեւ պարտադիր չի որ նախ նենց չի որ շատերը ասենք ասում են դե հեշըն Ղարաբաղան շարժումը բերեց անկախության, ով ասեց որ էտ ժամանակ Խարիկյանը նավասարդյան Աշոտը Ազատար Աշակյանը մերել էին կամ Մարկոսյան Ռազմիկը Հարությունյան Վարդանը ի՞նչ մերել էին դաթարել էր ԱՄԿ-ի պայքարը, չէ՞ դաթարը։ Էլի 87-ին Հայկյանը ԱՄԿ-ն հանեց ընդհատակից, ասաց՝ «Այմա, ելի պայքարը տանում էր»։ Ու ով ասաց, որ ամբողջը այնքան այնտեղ, որ պատմաբանները կրեկանեն ստուգեն ամեն ինչ, կտեսնեն, որ ՀՇ-ի ձերբերումները, նេះ չի որ ՀՇ-ի շարժումով այդ ձերբերումները։ Առաջի պատմական որոշումը ունիսի 1988 թվականի իմ հացադուլի արդյունքում եղավ, որ ՀՇ-ն ոչ միայն կապչուններ, այլև դեմ է դրան բայց Վազգեն ցար չնա ասումա, չէ՞, որ մենք ՀՄԿ-ի Անդրանիկ Մարքյանին ասում ասում, մենք դեռ գործ ենք շարունակել։ Հա, մեկ սեղանի վրա կենացին, հա, հետո ի՞նչ։ Չէ, ես խոսում եմ Պետական Խաղաղակարության մասին, ոչ թե Վազգենը հարգում ինքը այդ մարքանս, այդ արժը որում է, որտեբ ինքե դասիրագությունը ուներ, այդ կամա ասումա, Սերժի Կոմսոմոլի էներ էր Ժանսկոմսոմու, Սերժի հետո եկավ, չհասեց ընթադրենք։ Կամ Քոչարան եկավ, չհասեց, ես չգիտեմ, կամ Մյուս Միքայել Հար Եմ ո բոլի կամքի վրա չենք թողել ու եթե պետությունը ինքը անկախությունա հրճերդ վերել հրճակել ի՞նչը պետք է ասի ինքի համարը մեր մոտ ավելի շատ ֆիդայնեին են արժեավոր հետեմ ասում որը ոչ միտեղ չի տանում էլի հերոս են նորից եմ ասում ասենք դեգոլը ինքը Ֆրանսիայի դես Քեմալնտե ասացին դել դեգոլը ասենք դեգոլը իրաց անկախության հիմնադիր բանն է վերականողն է չէ Ու ինքը անհայմատելի է մնացած երկրների հետ, բայց այնտեղ էլի են եղել գեներալներ։ Այս պահին առանձները չեմ կարա հիշեմ, ասենք դե Մարշալ Պետենն ասի, այնտեղ Ֆերդինանդ Ֆոշեկար վայծա մեռավ, դենա Երուսինին մեռավ, հա, դե գոլ ինքը марշալեր ենք, ընկեր առաջի համաշխարհային ոնց Պետենն էր, դենց էլ այդ երկուսը վերջն է, ինչը, բայց ասենք բանը դե գոլի է անհայմատելի են իրանք, Լեկլեր կկար, բան, հետո կար Ժիրու դե գոլի ժամանակ var էլի բայց միայն նրանք բոլորը դ գոլից հետո էին եւ որ դ գոլը հենց առաջի օրվանից գնաց բանի չեն ཐարակվեց, abstained ա բրիտան Չերչիլի օգնությամբ Ժիրուս սկզբից համագործակցում էր բանի հետ մարշալ Պետենի եւ հասկանանք խնդիրը որտեղ է այս համակարգը որտեղ է սբոյտը արժի այս դեպքում արժիքների դեգրադացիայից ի՞նչ են դեգրադացվել ի՞նչն է տենց շոկ եղել որ ասենք մեր շուրթի հմար յենտարեկ պետությունը մի կարևորություն բացարձակ արժեք չի ներկայացրը։ Դա ո՞նց է ստեղծել։ Երբ 91 թվականին։ 91-ին Մերսիի 10-ին։ Ես ես ասեմ, կարպիշ ջան, 91 թվականին ակնհայտ Հայաստանը այնքանից յոգորդներից էր, որ ինք հանկախության ոչ թե 91-տվին 88-ի շարժումը որ եղավ։ Ես լավ իշմեն Մոսոն Կայմը գαλλի Հարաբերակում Գորմեր անկախություն, Ղարաբաղ կոմիտեն իրա սիգնալելով Ժորթի մեծամասնությունը horror-ներ տալիս Ղարաբաղ, որ անկախություն ձենը ճնշվի, ձենը դաժի չի լսվի։ Քանի որ Գարբաչովը ինքը արդեն ժորթա բարության էս գնացը, հա, չէր ձերփակալու անկախություն գොරացողին, իրանք այլ մեթոդներով էին փորձում անկախությունը արժե զրկեն, ճնշեն բա ու Ղարաբաղյան շարժումը էինք բարելավում։ Չէ, չէ, Վազիլ Մանոյանը մի օր 88-ի վերջին հելավ ասած որ մենք չգիտեն բազմուշ չէ við տանում ենք, տես չի։ Իրանք եթե չտանեին, իրանք ֆուկային ըլլելու։ Շարժման լիդերից կորսվելու էին։ Քանի որ Սովետը ֆլուզում էին ոչ թե Ղարաբաղ Ղարաբաղը հայերին տալու համար, ֆլուզում էին անկախություններ սարքելու համար։ Այսինքն անկախություններն էր միջոց Սովետի կանտման Ղարաբաղը փոքր ավելի էլի այդ նույն միջոցներից մեկն էր ինչի համար, որտեւ հայերը որ կոչ անային անկախության պայքարի դուսգալ ճյուղը դուս չէր գա, բայց Ղարաբաղը ուզելու հակաթերկությունը հայերի մոտ ավելի ուժեղ էր, որเปս հայնասիրության դրսևորում, որը այտենս չի, դիտ, եդ, եթե դեգրադացիա ի հետևանք, ասիկա հայնասեր ըլնելը մեր ժողովուրդի համար, հակաթուրք լինելը այդ նույնացվածը։ Բայց ասենք այն դեպքում մեր պետության անկախությունը, որը ասենք թուրքը գա ուզենա մեզ զրկի, մենք կկրվենք, բայց որ ռուսը ուզենա զրկի, չենք կրվի։ Ենթադրենք ֆրանսիացին զրկի չ Ասիկա հալնա ցիրությունը հատվացական ու դեգրադացված է, այլ հատվացականը որ բնօբյեկտիվ չի դա։ Չէ <դդդդդդ> <այդ>, դա անգերջ զարգացումների էվոլյուցիայի արդյունքում, այլ հատկականապես դեբիլ կամ թահաս հասարակությունն է անգեր։ Դեբիլ կամ թահաս։ Ոնց կարա մեկինտես դրա հետևանքը նայեն, որ Լենին Չեմալ պայմանագրում իրար այդ հողերը կիսել են, Ղախիմանը տվել են Ադրբեջանի Ղարաբաղ Ադրբեջանի, Ղարսը Սուրմալուն տվել են Թուրքին։ Ու ռուսնա դարել։ Իդալ հետ կիսեն, մեկին համարում են դաշնակից, մեկին ճշնամին դեր։ Ոնцоր դեպիլ են նան։ Պատկիր ասում ես, ոնцоր հիմա դու մի հոգու հետ գազ իմ 1000 մայթը անես, ես էք ես ճանաչելով դուրը բացեմ։ դու ինձ ավելի վստահելի ես։ Ու դու վեկալես իմ ձեռի 1000 ռուբլին, բաժնես, ասես էսի քեզ է 500-ը ես 100-ն կտաս հորոխորը տղուն, ես 400-ն ինձ գնամ։ Գամլիցին ինձ ասի, «Ո՞վ է, ասեմ մեկը ճնամիսա, մեկին բարեկամը կարպիսը»։ Ասեմ, «քի ասի, ես 1000 տարի կարպիսին չանաչում եմ դառնալ»։ Օրինակ, անկախ։ Բայց դա դեպիլություն չի, անկախության մասին խոսելի, շատ քիչ է շերտոն թե մենք ունից են անկախացել։ Այն տպավորություննա, որոնց որ Թուրքիայից են անկախացել։ Հա, ապրես, բա մի օր ուրեմն բանը 2007-ին էր, որ տիվներ, բանը, շուշիում վայնի այս քուրըս կինըս երեքից նստած ենք շային այդ բաթ 8 տարեկան էր ինչ էր ես էլի արտեղել է ասելը ուրեմն շային այտենց աշհадրությամ նայմ էր դա երեքը ո՞նց է զենք մենքը սիրում են ճի՞ է թնդանոտ մնդանոտ էին տանում բետեր մետեր էին տանում կամ տանկ բան գերինք շու՞մա շային կլավս նայմ էր քուրըս ասաց շային ասաց այս գիտես ինչ տոննա ասեց հա շուշի տոննա էլի շուշի ազդագրման տոննա ասացա ասաց ասաց շատ եմ սիրում քուզ ասես բայց գիտես չի ասաց բանը անկախության տոնը կա շայան ասաց էի չեմ սիրում այդ կան ու տարեկան էր ես ու քուզ ված զգացինք որ ասենք մեր ընտանիքում անկախությունը ամենա հետ հետ վերջնա հետ, հետ, հետ հետո նոր միշտ տոները ասեք հետո նոր միշտ հետ, տոները ու իմ երեխան ոնց կարա պենց ասի դես մանդուն կան քուզ ինչի՞ չէ սիրում շայան ասես Դե ասացなんで տանկեր ցույց չեն տալի սեպտեմբերի 21-ին տանկեր ցույց չեն տալի դեռ ուտե շատ հազվադեպ է էլի պարադե ըղը ինչ էլ որ Yerevan-ը անողը հետո դուժելալ է լեբոնը մի անգամ ավրեց բռնի տապալին وازգինալես տվին սپانին ասենք որ նայում ես հետո քոչանը կարծեմ պեխոտ պեխոտով ավրեց ոստիկանական ուժեր Սերժակյանի ժամանակ էլ էլի մալի են սարկե չտանկերը չգան փչացնեն բան Սերժի Երևի արեց էլի տվին տապալին չգիտեմ ուսում ասեմ սյոտիկի ասենք դե ընդհանրապես ռազմական շքերթ ինչի՞ իմ արա։ ճշտամներին դեմ բան ակցիա է, չե՞ դա։ Ոնց որ զորախաղերի պես մի բան է։ <li>ուղղակի դա տոնական զորախաղածտեյցան։ հիմա եթե անկախության զորախաղա տոնական շքերթ։ <li>ուրեմն ումից անկախացել ես նրա դեմ, այդ քո հասած հartsի համար ասմելի, ասես, է ասում, էլի։ ու դու տեղես ասես՝ բա դե չեմ սիրում, որը, ես ասիսք ինչի, ասես ուտեւնտեղ տանկбан զենք չկա։ Գրուսոսես, բայց Շայան ջան, դիտես ինչի չկա։ Մենք ուզում էր բացատրել, որ հանրաքվեով բա աղել էլի։ Ասած, ասա գիտեմ, զարմացան, ասենք ինչի, ասած, ձեւ ասած որ ռուսներից են անկախություն ստացել, վախում են ռուսի դեմ զենք անեն։ Իս թուրքիش չեն վախում, թուրքի դեմ զենքով պառադեն անում։ Այդ 8 տարի կան երեխան իրա բնական լոգիկայով ասես։ Ես մատ հարցը ուզում տալ։ Այս հարցը Հիմա չի, ինքը գեներացված է, անդա տարբեր տեղերում շրջանառվում։ Ամենա մենք 30 տարի պետություն չեն կունեցել։ Հիմա ըստ երեսուն տարի, չէ, մի քանի հարց։ Միշտ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այն անձնա, որը եկել է ու զրոյից ստեղծում է պետական ինստիտուտներ, փորձում է։ Պետությունը, ինքը կազմակերպում է արմատավորել, այսինքն ինքըանում է խաղում այն նույն դերը, ինչ որ Շարդգոլը, Աթաթուքը։ Ոբաց սիրով եք դներեք ինք իրեքած որից քարան կմատերի վրա հաշվեն 5 անգամ 5 տարի արդեն վարչապետը կարող է 5 անգամ անկախություն բառը չի ասի ինքը եկած օրից ասում է միゃ դսեք ո՞վ ասես միゃ դսեք ասում ենք իշխանություն չի խոսում ասում եմ ազատ անկախ ուսանող ազատ անկախ դասախոս ազատ անկախ բժիշկ մեկ էլ ազատ ու երջանիկ բան հայաստան ու քաղաքացի փոխանակ հայաստանը ազատ անկախ բժիշկը որն է դի դեպիլյացնա բայց արժիշտ է զրկում անկախություն բառը մարդ ու մարդ տանում է բժիշկի վրա դնում անկախություն ասես կանգախ բժիշկի ինչ իր ասես հիվանդացի գլխավոր բժիշկից անկախ մինչեւ հիմա չի պայքարում հայաստանի անկախության ինքնիշխանության համար չէ ինքը էլի շահարկումա ու արժե զրկումա ինքը ինչ իրան կագեբեն ասեմ այս որ կարդացի չէ այդ որ ինտրումեն թեգետներիին վախկոտներիին անարժաններիին բան լավերի միջից նիկոլը այդ լավագույն սելեկցիայի ծնունդնա ճնամու կոմից ընտրված լավագույն սելեկցիա Հիմա ինքը ինչ անում է, ինքը դա արժի զրկելու համար անում. է անում։ Հիմա ինքը այդտис վեկալել ասում է իմ համար 29.800 կիլոմետր, նա, որ իսկապես բոլորիս համար դա պետք է ելակետային լինի, բացիքը ինչ անում։ Երկու տարիա Իրան ասում եր են երկու տարիա քանի 100 կիլոմետր երկիրից գրավել են։ Ինքը ստոր դեմագոգիպես ասում է 30 տարիա գրավել են բարձ արձավաշենը։ Այդի մանիպուլյացիա է ու ամենաստոր մանիպուլյացիան, որտեղ դրա փոխարեն 12000, որի 7000-ը 7000-ից ավել ճշտամբց հողեր գրաված։ Ասենք ստրատեգիական ռազմական առմուջ նպատակը հարմար չէր կարող արձավաշենի վրա ավելի շատ զոհեր տալ, երբ որ կարելի էր Չերմաժեր գրավեն։ Ինքը մանիպուլյացիա է անում ամենաստոր ձևով, ասում են վախտել էր։ Բայց այն վախտել էր 12000-ը, այն վախտ էր էտենց։ Դա դրա համար է վախ Ջերմուկը ապահովել Սյունիքը ապահովել էդ արձավաշեն արդ տա է տալու պատճառը։ Թեև ինքը համարելին է թե դի զոհերը չհար tartarացված է, բայց դրա փոխարեն կարելի է ամբողջ Սյունիք հարավային Հայաստանից մինչև Երևան, մինչև մինչ երման, Նախճեվանի սկիզբ անվտանգությունը ապահովել։ Իր առածը ստորություն չի, դա էլի արժի համակարգի դեր։ Միաթը հենց մենք բան վերեմ, որ առրկաուեն խոսանք էլի։ Այս օրնակը ցանկ մի քիչ կարող է բանա դե մի քիչ դժվար է այս խասարակությունը չգիտեմ, ուզեմ առրկրական օրնակ բերեմ որը մեր մասիվում մի հատ տղա կա։ Այս տղեն ինք տարիքի կարող է մի տարի է փոքրից, իսկ ամերկու տարի, ոնց աճքին գնող, լավ ըներած էր, այսպես ասած խառոշի տղա։ Ճանաչված բան։ Եվ ոչ միան մասիվում Երևանում, Հայաստանում։ Ու ես այս տղուն 88-ին մասիվից ճանաչել եք իրար, ինժեներ չեն եղել։ 88-ի շարժումը ա եղել, բան, երբեք այդ տղուն ոչ տեսել եմ միտինգներին ոչ լինուսնականների կռիմներին։ Ես մտ չեմ ուզում ասում, կարողա ինքը մասնակցել է ինչ-որ ձև դարի, այս ամենապես իմ կարծիքերն ա ըղը որ ինքը կապչուն էր այդ ամեն շի հետ։ Բիզնեսմեններ, ընկերություններ անան, ոչմ խարوشի էր այսպես ասած, բան։ Բայց ես প্রিলիչայի մեջ էր ինքը անքան լարման։ Իր այդ, ասենք, քիչ հաշվը, ուրեմն 2008-ի նա, լևոնի ընդրյուններն ա։ Ես իթում եմ իմ ընկերոջ բանկության ընկերներեն, ոչբի սենցը մի 10-10.5 հոկի, որում Սերժին է պաշտպանում։ Գերում եմ այդ ընդհանուր չես կաբինետա զանգել ամեն առումսը բայ քոֆը։ Մենք իթում ենք իրենց թիմը կար, որոնց այդ մի մասի այդ մանկության ընդերեն ֆուտբոլի ինգերեն, այսին դպրոցի ինգերեն բան, ու այդ տղաններ էլ էդ կրկում։ Այն զևի տղա էլ որ ինքը երբեք իշխանության դեմ չէր հելնի։ Անհասել չէր որ ինքը ընդդիմությանը հակը կփրտեր էլի, ասիքը ունի սեփական արժի համակարգ գիտեմ էր դատում էր որ իշխանությունը որնա ճիշտ անում որը սխալ դիրա, է ստիրա կամ ընդդիմությունը որնա տեղին քննադատում որը չը մկասեմ հساի չի իմ արում ասում դեմ գնացի այդ մոմենտը շուտ ֆիլմ էին ցույց տալի լևոնի դեմ սև խարوشցուներ ահագին ստոր ֆիլմի շուտ Թուրքիի հետ կապված բան իր ցակումը բան մի 10-20 օքի տես նստած են ես նտա այդ բա հա բան ոչմ տես որը xsi լավ բան է այս այդ անգերջս սասի արդեն ես ի՞նչ ա բան։ Այս տղեն ըտեր իմ համար զարմանալի ուրեն <coughs> որ ինքը تنس ասեն գնաց չէր որ շատ միջավարում կարող էր փորմա փորան է հելիゃ մյա արասես ես, ես ի՞նչ ա։ Էն ին, ու քորնես տալու։ ասես լավ ախպեր հասցցանք մենք Սերժի մալ անում ենք, ձեն ենք ելում, էլի կօգնենք, բայց եսի մեր peduchan առաջին ղեկավարն ա։ Ու որպես մարդ աթորի համար تنس շարան էլ մարդու ծակման հետ կապված բան ոնն չոր էս մորես գնաց ես, մոր ես, ես արմացա որտեւ մենք քիչ ենք շփվում ինքը քիչ է խոսած ընդհանրապես որ իշխանությունը չեր քնա դատի անդիմությունը չեր աջبانی բան ասեք տենց բայց ճշտերի մեջ բայց հենա այդ 15 հոկուի մեջ տենց կողպտեց ու հա մտածի ասեմ լավ այս տղան հասկացանք որպես տղա ինքը ճիշտ է պահում իրան բան բայց իր արժեքները էլի ասենք աստուրեն ասում է մարդ ու վրա դի է քշառանում մեկ ինչ որ աթորի համար Եվ երկրորդ առաջին պետության ասում է պետության ռեկավալը ա ա ըղել։ Գոնե դա հարգեք։ Դա 2008 թวิน anger։ Անցավ 10 տարի։ Այդ ընթացքում էլի մեն կարողա շատ քիչ ենք շփվել արտիստի, ոնց որ կամ կոմոդ ինքն էլ գա կա, կամ տեծ կա կա ընթանում էլի ու հարգանք կա հա փոխադարձ, այդի զգացումներ։ Գալիս է, է, է 18 թիվը։ Արդեն Նիկոլը վերցել է իշխանությունը, ես գալիս եմ այս մասիվ աթամնաբուժի մոտ, այդ դոնին որ ընդունա պետք մտդեմնես իրանը այդ տղու նորից եմ տեսնում պատահական 10 տարի անց այդ դեպքից էլի ճիշտ է մինչեվ էլ շփվել են ես դեպքեր դեպք եմ, էլի դեպք, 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 է, դեպք է եմ ուզում նկարագրեմ շատ մտ փաթթվում են բան ի՞նչ կա, ի՞նչ կարիք ունես բան ասեմ ոչի բան սա կասեմ Թեմա ասում իր ասենք մարդկային այդ այսպես ասած հումանիտական մոտեցումները հա լինին հեղուցան մեջ մարդու անդեմ թե իր հայատի ծանոթի կամ անծանոթի ասեց 8-ը ասեց դելը ասեց գոնե բան փոխվավ երգրում առաջ մեկին իր սխալի համար դիտողություն ենք անում անամոթիպես ասում են լավ ենք անում ես ինչիքի անում դիտողություն էլ չեն ընդունում գոնե ասեց հիմա կկարանանք էլի մեկի սխալի համար ասենք սխալ մի արա բան որտեվ շօղթը դարել էր ասենք բան լրի այսպես ասենք բարձի թողի բարועական արումով սա եսենք ծույցա տալի էլ իր արժի համակարգի ունենալը չէ որ շօղթը համոթ է կորցրել էր բան Հա 18 թվին anger։ Հիմա գամ վերջը 20 թվին։ Ես Էդվարդ Շայնը դղափանում էի Պատերազմի օրերին։ Դե հামার իր թաղմանը չեմ կարած է գամ, ու Չ չեմ իմացել էլի։ Պադմեցին աս ես որ եկա ասի ինչ ա ըղը, Պադմցին ասին իրա տղեն անգերներ հետ ուզեցելա գնա Ղարաբաղ կամավոր կռիվ։ Ինքը հել է տղուն ասելա ես կետամ քո փողը։ Ինքը ասենք դե ասի, չէ ինքը ընտանիքասեր, ընկերասեր, բիզնեսբան։ Դե ասեք ինքը համարում է, որ իր երեխեքին է, երեխը երկու տարեկանը ծնողը պետք է պաշտպանի։ Դառնա 10 տարեկան ծնողը պետք է պաշտպանի, դառնա 30 տարեկան, ծնողը թե ուժ ունի՝ պետք է պաշտպանի նրա անվտանգությունը, գերցությունը եւալ։ Այդ ձեւի արժի համակարգով, դե դրա համար եմ ասում 88-ին ինքեի սախ կար։ Գիտեի, բայց ասենք հայերենիք հետ ես մտածում եմ ինքը կապ չունի։ Այս մարդը 20 թվին Ասիկա 23-ից կարծեմ 60-ից թե 67-ի վա։ Դե մեծտահայ է, չէ արդեն։ Տղենն էլ մեծտահայ իրա։ Ինձ որ եկ ASCII, ախպեր, ո՞նց է ները բան, ասին տղեն ընկերներից ուծցել է, թա ասել ախպեր, դու մենա տանը քո հերը քանի կա։ Բդի եսիմերը խու ուրիշ երախո անվտանգություն, ցնողը պետք է պաշտպան։ Ինքը դե առողջ չէր։ Կարողա, ինքը վատ առողջ չէր, չիքար ասել հիմա իմ երախեկը պետք է ինձ պաշտպանան։ Ու այս տղեն հետում զոհում է։ Այս մարդը, սա Կարծեմ Պետոյան Արմենը, մենք շյուստ մասիվում իդան որպես շյուստ գիտեն, էլի։ Պետոյան Արմենը։ Հիմա ես որ դրաց անալիզ եմ անում, այն որ 80-ականերից իրար գիտենք բਾਰੇ բալուսենք, էլի դա չէ։ 2008-ի -200, դեպքը կոնկրետ Լևոնի։ 18-ի դեպքը ու 20-ի դեպքը, դրա մանորեն այդ կարելի կա է գնահատել, որ այդ մարդը ուներ արժի համակարգ, որը գնաց իր քյանքի գնով նույց է, որ ասեմ, երբեք ասեմ Ղարաբաղ ուզելուն չի գොරացել, բան չի արել։ <ETEN> Հիմա սա գինես ինչի եմ ասում։ Որ ասեմ, երբ որ ես խոսում եմ արժի համակարգի մասին, դա պարտադիր չի, որ մեկը ընդգծված հայրնասեր լինի կամ մեկը ինտելիգենտ լինի, չգիտեմ, դասախոս, դոկտոր, պրոֆեսոր լինի։ Ասեմ, կարողա մարդը բիզնեսմեն է լինի ոնց որ armenian-ը, կարողա ճոբան է լի սարերում, բայց ինքը այդ արժեքները ունենա, ինքը իմանա, որ չի կարելի աթորիмар մեկի վրա սե բանը շարանել շարանել անունի ինչ որ շահի որ պետքա pedagogian institutsional՝ իրավիճակներում քննադատել բայց չափը չանցնել որ պետքա նեղության մեջ մarthun օհ այeto ինչ արեց այդ օրը ես ոչմ հաջողալին գնացինք այeto էս որ ատամներես էս արդենս բաղվում էի եկանստեմ շայինից մի բլոկ սիգարետ տվեց ասի շայինն էս ինչ ասեց արմենա շյուստը վերեց ասեց գտա պապային ворսկի ինձ ասենք ասես ինչով օգտեմ ասի ոչի բանով ասես իրան թույլ չտվեց ասի ախբերս մեն մի հատ պաբրոս բերեմ բան ես արժեքների մասին եմ ասում էլի ես էլ ասեմ բան ասենք սովետի ժամանականից քանի որ բանտերում բան եղա այն ժամանակ դաժի հանցագործ մարդիկ ունեին արժի համակարգ հիմա ասենք դես ասում եք չէ այսօր քանի գեներալա չէ բանտերում ասիք է գեներալները հանցագործի հանցագործության մեջ մեղադրվում են բարոյական արժի համակարգի խնդրի պատճառով ասիքան չգիտեմ ասեմ այս տարածքում երեք կենզով է իրանք են մեղավոր թողե փախ տարբեր չես չգիտեմ տարբեր երբոր սովետի ժամանակ նույնիսկ հանցագործը ինքուն էր որوشակի արժանան ես քեզ ասեմ 88 90 թերին որ զենք էինք բան գալիս ես եմ բանտից մի հատ մոտիկ մaterim anger ունեի, ասենք anger, ջան, ինքը մեծ էր, մردու էր, ուզում եմ ասեմ էլի, նայər, այս մի քանի աներ ուզում եմ տամ իմ երախտիքի խոսքը իրանց, մի մասը մեռել են իրանց հիշատակին, մի մասը կան։ Զենքերի հետ կապված մردուն, այն հոնչ մردու ախպերներ կային, հոնչ հիմա էլ կա Հովսեփը اونը։ Ու բանը, մردուն էլ ասենք մեզի ուկտում։ Այդի հենը դուսը, որի հետ ես եղել եմ։ Գաղուտում։ Կա յուրականցի գաղու, հիմա էլ կարծեմ ա ապրում եմ 25 տարիա չեմ տեսը, ինչի եմ սա, միշտ հիշում եմ, ինչքան այս քաղաքականություննիշում, ուրեմն մի օր եկավ ու սպանության համար դատվածտավայր, սպանության համար դատված։ Մի օր եկավ ասաց շան, դե իրանք գիտեին ես հարինասերը, իրանք ասելով ինքը սմբացյան նորիկ կար, Բերինյան Գագոբան, ընկերներ էին։ Եվ ասենք ինձի գաղթում ես 20 տարեկան այ, որ ցինպաթիա են անում ինձ, որ ես հարինասերը, մետս կատակ էինանում, ասում են, հենց հելենք, հելելու ենք մի հատ քույդական Ջոկա Սարգսենք շան դու ասես վիզը կդրենք։ Բան, ասում են չէ հայերի չէ, турքերի ասում են հաղա թուրքերի հայերի չէ։ Զեն կատակեին աննոց բան։ Հիմա ça ինչ եմ ասում։ Սմբատյան նորուն մերելա չգիտեմ Լեգինյան գագոն, բայց Բյուրականցի գագոնին 25 տարի չեմ տեսի անցյալ տարի ասում։ Ուրեմն տես մի օր եկավ Բյուրականցի գագոն ասեց Սարգսեն գագոյա կարծեմ ազգանը։ Ասեց՝ մի հատ լավ դիրքը հարատարակվե։ Ահա Միքայել Շաթիրյան արծաթե դար։ Ու կարթում էր, ասեք, դեր մի հատ հալմար բուդկա կար։ Նայევე էս որ ասի բուդկա ասեմ, Մղազարյան Գագո կար, նա էլ կապիտան էր բաժանիների ցախի վարիչ։ Նայել էր ինձ էլի լավ վերաբերվում, որ ես հայնасել եմ։ Ասեք ներս չի, որ Մլիցեակի մեջ էլ կային լավերը, կային հատերը։ Եվ ոնտես մեկի հիշելով բան եմ ասում, էս Ղազարյան Գագոյի աշխատանքային բուդկեն ես էտե մնում եի, որը նայեւ հիմնով կոմիկեր մնացի դնում մենք։ Գագոն մեկ էլ գալիս էր ասում էր Ոուս մ բարգվում կարթամ չխանգարեն ինձ, էլի։ Գաուտի ամենաճառաշիռը ստերեկից մեկն է՝ բյուրականցի Գագո։ Ինքը Սմբատյան նորուն ու այդ ման այդ քրուկը։ Կարթը ինձ ասեց, «Կարթամ գտամ քեզ»։ Ես էդի որ կարթացի առաջի հաթորն էր, ասեց, «Շան, դեսի առաջի հաթորն այլը պետք է սпасենք, տենանք եփա»։ Իհարկե էդ առաջի հաթորից ես հետո ազատվեցի։ Մլեհի մասին է անգեր, Կիլիճայի հայոց թագավորությունը ո՞նց աս ստեղծվին։ Որը ես մինչև հիմա որ պատում եմ որպես օրնակ Մ Այդ Միքայել Շաթիրյանի արձատ հետալ գրչից է, որը տվել է իհ մարտաշpanությունալ դատված խաղուտում ոչ թե գնացել է ռումարում առոված բաղվեջ ու դիմի չով այլ կարդացել է հայժորդի պատմության դիրք։ Բայց ես ոնց ասենք այդ մարտքանս չհիշեմ։ Այդի դեպի թվում է թե հանցագործ աշխարի տղեկ են, չէ՞, բայց իրանք արժի համակարգում նային ընդեր։ Հիմա մեր գեներալներից քանիսը կարան մլեհի սկի կանը չի մանան։ Հա լուրջ եմ ասում, բայց եթե կարդում ես տերնում ես, հետագա 90-ականներին դրա երկրորդ հատորը ընկավ մեր ձեռը, այն կարիլների խարը վախտներ ոչ է կարողացա կարթամ ճիշտ ասած։ Այդինչ գաղութում գաղույն տված գիրքը կարթացել էին շատ տպավորել էր ու ես ազդել էր, էլի։ Նայես, ես Թե որ այս ձեւի խոսացի մեկ էլ ասեմ, այմ երկու մարտ, մի մարտու ամենատամ Դավիթ Հովանեսյան ጋር, որին այս վերջի սրոկիս մեջ ցեբում հանդիպեցի։ Ինքնս հիշեց, ես սկզբից չհիշեցի, հիմա հետո վատ էի զգում, որ չի էլ մարտուն չի հիշեցի։ Արարքա ուրեմն բան։ Ու ի՞նչ է լավ։ Ասացի ինձ դե արքելյանքի տակ էին բա, հերախոս բան չէի կարող ոկտվել։ Էս իր սմերի վախտ ասում էր վեկալ խոսա։ Մի հատ երկու հատ շապատը բան։ Ասում էի՝ բരെ քեզ KGB-ն կհանե էլի գործից։ Ասում էր շատ, ես էլ նույն տղեն եմ, ոնց որ քոշում, ընդամենը լեյտենանտ էր թե բան ստաշի լեյտենանտ ռախտով, որ ելի Իմ հետ երբեմն խոսում էր հարց ու մեր հայնասիրությունից ինչի՞ էս դատվել։ Բան 13-ին 85 թվի բան եմ ասում։ 2013 թվին ЦБ-ում ինքը արդեն գնդապետ էր։ Էլի ասաց ջան, ինքը հիշեց, եսնի չէ որ իրան հիշեի ասեիդո։ Ասաց ջան, ես քեզ սենց-սենց հիշում եմ, ու նայ։ Ես իրան ասցի նայ ասի։ Դավիթ ջան ասի, կարող էես իրան KGB-ն հերրացնի։ ᱟսած ᱴᱷᱠᱟც ունեմ, ᱟսած ես նույն մարտն եմ, իմ արժեքները չի փոխվի։ Մեկամ երկու ամսից էཐալում եմ թոշակի, արդեն ծառայությունըսի, չգիտեմ, 50 տարիա իշք կամ, а ու ասած արխային իմ օրոք փոսած։ Վերջում ի՞նչ արին։ Բայց ինչի հանին այդ մարտուն, տվին արժակուրդ, որ ես այդ զանգերից չօգտվեմ։ Այսինքն այս ինչի համար եմ ասում։ Կային կալանավորներ, իրանք իրंचं ինտերեսներ ունեն, չէ՞, բայց իրանք մոտ այդ արժի համակարգում կար նաև հայերենի գաղափարը։ Հասկանալի։ Կային մլիցեք, որոնց մ Բայց դրանց մեջ կային մարդիկ, որոնք էլ արժե որում էին հայնասեր մարդուն ուզմա 50 տարի անցներ։ Այդ մարդը, ասենք, նույն ձևի, ոնց ինձ այն բանը ասել էր հայնասեր տղայը, քարսյուն տարի հետո նորից ասում է։ Տանջան, հիմա կներես ավարտեցի սա,ի՞նչի՞ համար եմ ասում, որ մեր համար ինքը ար, արժեքները, հետո ասեմ, այդ բոլոր քաղաքնավությունի մեջ ամենամեծագույն եղելած աղի գրուբոսը։ Սամու엘 Ղևորքյանը, Ռուբեն Ղևորքյանը ախբերն է, որ Հելանին զոնակ տղա է ծաղկվում։ Հելան ախբեր ջան, Սաս Սասուցի Դավիթի Ջոկատը սարկին, բանի այդ Աշոտի Մանուկյան, megen է ցած համլետի Հոսեփիոն, չէ՞, դու սասնո։ Գնացին Սամուելն է զոհվավ։ Դուզեմ ասեմ, այդ ո՞նց է հանցագործ, ակամա կամ նպատակային հանցագործ կանքը վաբրած մարտիկ դարան <դդ> հայրնասեր ու ազգի նվիրյալ, բայց մoron գնացեք քրտություն են ստացել զիմորական էսկո մենքում դարել են ամبارով հացագործներ։ Սա գալիս է փոքր տարիքի արժի համակարգից։ Այս է ուզեցա օրնակներ բերեմ, նախ թող իմանան, որ պատմության մեջ թոմնա էս խոսքը, որ եղել են նաև ցես մարտիկ, օրնակ շյուստի մասին։ Ոչ մոգե չգիդի մեր ազգը։ Արդեն իմանալով, չէ, ուզեմ ասեմ, բայց ես ասում եմ, թող ասեմ, թող հասարակությունը իմանա, որ լավը չի կորելու, եթե մեր ազգը չվերանա։ Շանչան, շնորհակալ եմ, ինձ թվում է, այս մեր զրույցը մեր բոլոր մյուս զրույցներից տարբերվում էր։ Հրաշ Կանդի պենք առողջ ճղեք։ Ես էլ շնորհակալ եմ։ Հերունեն Շանթարությունյանը՝ լավ դա եgek։